Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի ականատեսի աչքերով հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք Սասունցի Դավիթ Աշխարազոր գնդի հրամանատար Սամվել Մարտիրոսյանին եւ Նոյան Չեքներեք Մաթեոսյան։ Մաթեոսյանի ներեղություն եւ գնդի հրամանատարի տեղակալ Արայիկ Սիմոնյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Հարգելի զինվորականներ, մեր հաղորդման նպատակն է, կարծես թե հանրությունը ունի շատ-շատ հարցեր ռազմաճակատում, առաջնագծում տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված, պատմությունները տարաբնույթ են։ Հիմա փորձենք հասկանալ այն ռազմաճակատի այն հատվածում, որտեղ որ դուք եք եղել։ Ինչ է կատարվել, երբ որոշեցիք գնալ միանալ այդ ռազմական գործողություններին։ Գնացիք Արցախ, արդյոք ունեցաք պաշտպանության բանակի հետ ինչ որ համատեղ քննարկումներ, թե որ դիրքերն են ձեզ տրվելու։ Ունեիք զենք, հագուստ, ունեիք սնունդ։ Մի խոսքով այս ամենի մասին, որտեղ այս հարցերի շուրջ շատ պատմություններ են պատտվում, հիմա մենք ուզում ենք լսել ձեր կողմից այս իրադարձությունների մասին, երևի թե ավելի վստահելի տեղեկատվություն։ Պարոն Մաթևոսյան, հարցս առաջինը ձեզ։ Սիրո, ներկայացնենք ձեր ամբողջ թվարկազներին, բայց հերթականությամբ հիմա սկսենք հետևյալից։ Ձեր աշխարազոր գունդը Սասունցի Դավիթ ինքը առաջի պատերազմից է, դեռ Արցախյան պատերազմի ուրեմն ասեմ, Սասունցի Դավիթ աշխարազորը ձևավորվել է 1990 թվականի հունվարի 14-ին։ Անցել է ամբողջ ընթերերի 90 թվականների պատերազմը, 2000 դրանից հետո 2016 թվականին է իր գործունեությունը ծավալել սահմանամերձ գոտիներում, ու նույնը այս վերջի ժամանակների գործողություններում։ Երբ գնացիք դուք Արցախ, ինչ քանի հոգի հավաքվեցիք։ Ուրեմն ամսի 27-ին, երբ գործողությունը սկսվավ թուրքերի կողմից, 28-ի դրությամբ անձնակազմը արդեն հավաքված էր։ Մեր ընդհանուր ազնակազմով քանակերի զորամաս ենք այցելել, զինվել ենք բոլոր անհրաժեշտ զենք զինամթերքով ու շարժվել ենք դեպի Արցախի տարածաշրջան։ Տեղացնելով հանդիպեցինք Գենշտաբում համապատասխան սպաների, որոնցից որ ստանալու վրանք։ Այսինքն կապը եղել է պաշտպանության բանակի եւ կամավորների միջեւ։ Դե կապը այնպես է մեր, որ ասենք ստեղից դուրս ենք եկել, բնականա արդեն տեղեկացվում էր, որ դուք գնում եք, դες պետք է դիմանք հրահանգեր որտեղ լինեք։ Հա, դա այդ հրանգը ամբողջը ստացել ենք Ստեփանակերտի շտաբում։ Ճիշտ է, կարող են հրամայականով կամ հրաման տալ, որ ստեղ գնացեք կամ ստեղ գնացեք, բայց նման բան տեղի չունեցավ։ Նստել ենք, ստեղ ցանկալի էր, որ ասենք ընդհանուր զորքը տեղակայվեր են հատվածում, որտեղ որ մեր համար տարածաշրջանը ծանոթ էր։ Իսկ ինձ համար դեռ 90 թվերից ավելի շատ մենք գործողություններ ենք կատարել Մարտակերտի շրջանում, այսինք Ժամյանից սկսած, Մարտակերտից, Եղնիկներ հատվածում մի խոսքով։ Նրանք էլ համաձայնվեցին։ Այսինքն դուք նպատակահարմար գտաք, որ այդ տարածքը ավելի լավ եք ճանաչում, ավելի տեղեկացված եք։ Դե որ վերցնենք ընդհանուր Արցախի բոլոր հատվածներն այս ցանոթ, բայց ցանկալի էր, որ հիմա ես Եղնիկների տարածաշրջանում հայտնվեի, որտեղ որ ավելի թեժ եւ ծանր մարտերին եմ ընթանում։ Քանի հոգի եք դուք գնացողներով եւ ըստ պաշտպանության նախարարության, ասենք, ձևավորված հրանգով ամեն մի վաշտ 98 հոգի պետք է լիներ, ու այդ 98 անձով մենք դուրս ենք եկել սահմանամերձ գոտի։
Մարտերը ծանր են եղել։ Ասում են անհավասար պայքար էր, զինատեսակները մեր այն չէին, որպեսզի մենք կարողանայինք դիմակայել հակառակորդին, քանակով քիչ էինք, փախուստի դեպքեր են եղել։ Ուրեմն ասում ես, որոշակի զինատեսակների փոփոխում կար, ասենք այն թվերի հետ համեմատած, թե չմնացած ընդհանուրը կարելի ասել նույնն է։ Այն համա քանակներ ավելացել, այն ժամանակ ասենք միտեղ մի հատվածում մի մարտական գործողության ընթացքում օգտագործում են 100-ատ ասենք արկ կամ սնարյադ, ոնց ասած, այս անգամ 100-ի փոխարեն մի 10-20 հազար դեր օգտագործում, տարբերությունը ընդհանրին դրա մեջ է։ Իսկ դուք սպասում եք, որ այդպիսի պատերազմ կլինի։ Իհարկե սպասում ենք, դե սենց վերցնենք, այս անցած 30 տարիների ընթացքում հա թուրքերը կուտակում զինվում էին, բնական է, որ այն ժամանակ ունեին ասենք մի օրինակի համար 10,000 արկ, հիմա ունեն մի քանի անգամ ավելի շատ, միլիոններ։ Ոստի ժամանակ ավելի շատ էր օգտագործում, քան այն ժամանակ։ Իսկ պարոն Մաթևոսյան, այդ դիրքերը լքելու, թողնելու, փախնելու դեպքերի դուք ականատես եղել եք։ Նման դեպքեր շատ են, շատ անգամ են տեղ ունեցել, ու ես կասեի հիմնական այսօրվա շատ մարդիկ ասում են, ինչից են լինելով պարտություն կրեին։ Ես իմ կարծիքն ու իմ աշխի տեսածնա, որ ես կարող եմ ասել, ես ամբողջ տեղը ունեցա փախուստի հետևանքից։ Զինվորականներն էին փախտում, թե կամավորները։ Տպանական անհատ ինչ-որ առանձին զինվորներ եղել են, որ լքել են դիրքերը։ Օրինակապես, ասենք հենց մեր վրա, ես երբ ասել եմ առաջիկից, առաջնագից, առաջնագծում ընդհանրապես մեր պաշտպանողական այդ պահին այդ հատվածը 10 կիլոմետր երկանքով է եղել։ Այդ 10 կիլոմետրի վրա, որ հաշվես, ամեն մի դիրքում մի 2 հատ կամավոր էր, մի 5 հատ, 6 հատ, 7 հատ, նայած բանը դիրքում, մի 5, 6, 7, 10 ընդհանրապես այդքան պաշտպանող ուժ է եղել զինվորներ։ 8-9 զինվոր, մի 2 հատ էլ, 3 հատ էլ ասենք նայաստեղ, համավորական։ Ու մինչև մեր հասնելը, այդ զինվորները կարողացել են դիմակայել թշնամու խոշոր հարձակումներին։ Իսկ փախնողները ովքեր են եղել, փաստորեն զինվորները չեն թողել։ Զինվորները կարելի ասել միանշանակ չեն թողել, բացառություն մի 2, ասենք սենց վերցնենք, ես ամենանտեղ չեմ էլ ասենք այդ կարգին լսել, որ զինվորական լքի դիրքը։ Իսկ այն, որ հրամանատարական սպայական կազմի կողմից եղել են դավաճանության այդ դեպքերը, լսել եք, տեսել եք, կամ փաստեր, որոնք պետք է հավաքագրվի, որպեսզի հետագայում ասենք գործընթաց սկսվի նման։ Եթե մեծ մասշտաբով դիտենք, դա դրա անհրաժեշտությունը կա։ Իսկ ինչ վերաբերում է մեր հատվածի հետ կապված, առանձին անհատներ հնարավոր է, որ եղած լինեն, բայց հիմնականում այդ մասում, որոնք որ գտնվում են իրական ծառայության մեջ, զինվորի կողքին են, նման դեպքեր կարելի ասել, որ չի եղել։ Եվ դրանով է պայմանավորված, որ եղնիկներում դիրքերը մերն են, թշնամուն չենք տվել ոչ մի թիզ այդ հատվածից, այո։ Ուրեմն պատկերացրեք, եթե սենց վերցնենք, մի օր կամ ասենք մեր գնալը, մեր տեղաշարժում, մենք մի օր ուշ գնայինք, եթե շատ մեծ քանակի դիմացից գալացող ուժեր են, այդ 5-6 զինվորը ինչ պետք է աներ,
կամ այդ երկու կամավորը։ Բնականաբար կորուստները շատ կլինային։ Նրանք զովելույին ճշնամենել առաջ էր գալու։ Պարոն Մաթևոսյան, իսկ այն, որ խոսում են, որ ինժեներական աշխատանքները ճիշտ չի արված եղել, այդ տղաների պատսպարման տեղերը նորմալ չեն եղել, այդպիսի բան կա։ Դե թերություններ բնականա եղել է, կային ասենք դիրքեր, որը չի օգտագործվել, ասենք այն խաղաղ պայմաններում։ Աչքաթող է արված եղել։ Թե չեն հասնել, մի խոսքով կային թերություններ։ Մեր զոհերի պատճառը որն է։ Մենք շատ զոհեր ունեցանք այդ 18, 19, 20 տարեկան։ Ուրեմն զինվորներն էլ էին ինձ այդ հարցը շատ տալի։ Ասում է, երեխեք ջան, հլա որ դեռ մինչև հիմի մենք պաշտպանողական գործողություն ենք անում։ Իսկ երբ գա պահը, ու մենք անհամբեր դրան ենք սպասում, ու երբ մեր կողմից հարձակողական գործողություն լինի, այն ժամանակ էլ մեր թե զոհերի թիվը ամբողջովին կպակասեր, իսկ դրա փոխարեն կավելանար ավելի շատ հակառակորդի զոհերի թիվը։ Այսինքն, երբ պաշտպանվում ենք, մեր զոհերը ավելի շատ են եղել, քան հարձակվելուց։ Այո, միանշանակ։ Իսկ ինչով էր դա պայմանավորված։ Սենց վերցնենք, ուրեմն առաջի օրերին անընդհատ թշնամին հարձակողական գործողություն էր ծավալում։ Ինչքան գալիս էին, այնքան կոտորում էին։ Մի քանի օրվա ընթացքում ամբողջ մեր այդ 10 կիլոմետր երկայնքով այդ պաշտպանական գոտում թուրքի լեշեր էր թափված։ Մի քանի օր անց արդեն թշնամին էլ իր այդ գործնյության ձևը փոխման ենթարկեց։ Այն ժամանակ, որ հարձակական գործողություն էր ծավալում ու մեծ կորուստներ էր տալի, այս անգամ հարձակողական գործողությունները դադարեցրեց, ես լիարժեք մինակ հետակոծել այն ինչ զինատեսակուներ, ուղաթիռներից սկսած, մնացած հրետանից վերջացրած։ Այսինքն այդ օթային պատերազմն է ավելի շատ։ Դե օթային ուղաթիռներն էին գործում, այդ անոթաչու սարքերներն էին գործում։ Դրանք ամբողջը օգտագործվեց մի խոսքով այդ ժամանակահատվածում, այսինքն սկզբից էլ էր օգտագործում, բայց հիմնականում այդ կորուստները կրելուց հետո սկսեցին միանշանակ լիարժեք մինակ հրետակոծել ու օգտագործել մի խոսքով օթային ուժ։ Եվ այդ ժամանակ մեր զոհերի թիվը ավելացավ։ Այդ ժամանակ մեր զոհերի թիվն ավելացավ։ Որտեղ չունեինք համապատասխան պաշտպանություն։ Պաշտպանությունը կար, այդ հարցական գործողությունը տեղի չունեցավ։ Մենք դες զինվորներին էլ սպասում էինք։ Այսինքն հրաման չստացավ։ Հրաման չէ, հարցը ստեղ հրամանին չէ, հարցը քանակի մեջն է։ Նրանք շատ էին։ Նրանք ոնց ասեմ, այնքան շատ էին։ Դուք մի բան պատկերացրեք, եթե մի վերցնեմ օրինակը, ասենք ինձ առաջադրանք էր տրված, ես ինչ պետք է անեմ, իմ անձնակազմում ինչ գործողություն պետք է անեմ։ Ես տեղ եմ հասել, որ պետք է գործողություն անենք, բայց ամբողջ բանով այդ երկանքով սամանի, թվաքանակը այնքան քիչ է, պաշտպանողական թվակ, ամեն դիրքում ասենք պետք է լինի ասենք մի 50 հոգի, 50 հոգու փոխարեն ստացա մի 5-10, 15-20 հոգիան ստացա։ Ուրեմն այն խնդիրը, որ իմ մարջև դրված է, այդ խնդիրը թողած վերցնենք իմ ամբողջ անձնակազմին այդ 10 կիլոմետր այդ հատվածով
10 հոգին դե 20 հոգին դե 15 հոգին դե այդպես ամբողջ 10 կիլոմետր հատվածում իմ ստարո բաժանման իմ մարտիկներին տեղաբաշել ենք այդ ամբողջ լինիայով մեկ ու դրանից արդեն առաջ գնալու դա պատճառ եղավ էլ գործողություն որ առաջ չկարողացա գնալ հա չեն կարող իսկ սկզբնական շրջանից խնդիրներ դրված մենք տեղ հասնելուն պես մի նման ասենք ստորաբաժանում կամ իմ ստորաբաժանումը կամ մյուսը երկուսից մեկը հարցագողական գործողություն պետք աներ երկրորդը պաշտպանողական իսկ չկար ձեր մեջ այդ կապը որպեսի օգնող օգնություն ուզեիք ասենք այլ ուժերի թե բոլոր տեղերում է նման խնդիր է եղել թե բոլոր տեղերից չեմ կարող ասեմ այդ խնդիրը ինչ կար եղել ես հիմնականում ներկայացնեմ, ասենք մեր տարածաշրջանը, որտեղ որ մենք գտնվել ենք։ Եթե տվյալ պահին լրացուցիչ ուժեր, ասենք մի քիչ ավելի քանակազմի համապատասխան ուներ, ոչ թե ասենք շատ ներկայացնում չունեն, այն կամ համապատասխան են։ Օրինակ դիրքերը պաշտպանող ազատնաբարտիկների, ասենք զինվորի թվականը այնքան լիներ, որ հակառակորդի հարձակման դեպքում կարողանային պաշտպանել իսկ մյուս կողմից երկրորդից հա մյուս կողմից էլ մեր թվականը բավարար էր այդ հարձակողական գործողություն ծավալելու համար այսինքն այդ լրացումը չի եղել ուժերի ուժերի լրացում լիարժեք պակասեր թվականակը շատ իսկ ինչով է դա պայմանավորված Ջլատված էին ուժերը, մասնատված էին, թե իրար հետ կապը, ի՞նչն էր պատճառը։ Պատճառը, ուրեմն ասեմ, դե սենց վերցնենք, այնքան դրամաչափը շատ մեծ էր ամբողջ ռազմաճակատի։ Հիմնականում ասեմ, բանը, թե Երևանից էին ուժեր գնում, Հայաստանի տարբեր հատվածներից էին օգնական ուժեր գնում։ Գնացողը այդ մի խմբին ուղարկում են այն միջակայք, մի խմբին մյուս ճակատ, մի խմբին միջակայք, դրանից ելնելով միտեղ չէր կարող այդ ուժերը կուտակվել, որ կարնային լայնամասշտաբ գործողություն հակահարված տային։ Այսինքն կազմակերպչական աշխատանքները ճիշտ էր արված, ուղղակի անհավասար պայքար էր։ Կազմակերպը ամբողջը կազմակերպվում էր։ Ուղղակի չէր բավարարում այդ թվականը, որպեսզի ապահովի։ Սենց վերցնենք, եթե մեկ օրվա ընթացքում Երևանից դուրս է եկել 5-ը անձնակազմ, եթե այդ 5-ը անձնակազմը մի ուղությամբ գնար, մենք մեծ հաջողության կհասնենք։ Իսկ պարոն Մաթևոսյան, այն որ ասում են կամավորական ջոկատներին թույլ չեն տվել հասնելու այն տեղերը, որտեղ որ պետք է, դուք նման դեպքերի մասին լսել եք կամ դա ոչ մեկ էլ չէր կարա կամավորական ջոկատի դեմ արգելք դնել, որ նա ինչ-որ չհասնի դեղ կամ իսկ նման բան։ Այսինքն դրանք ես վերցեմ իմ վրա ինձ ասեն դու դի չասնես ընդե Այսինքն եթե դու կոնկրետ գնում եք դրա համար պետք է գնայք ցանկացած պարագային ոչ մի միանշանակ Մենք լսենք նաև պարոն Սիմոնյանի պարոն Սիմոնյան դուք փաստորեն հիմա վիրավոր եք վերադարձել Ինչ կավելացնեք պարոն Մաթևոսյանի ասած այս Պարոն Մաթևոսյանի ասածների վրա ավելացնելու բան չեմ տեսնում, բայց կամավորականների այդ խնդիրը, որ տեղ չեն հասե, մի քիչ դժվար էր մեզի պահել, մենք տեղ չհասնենք, չեմ համեմատում նրանց մյուս մնացածների հետ, ինձի ծավում այդի արդեն կորոշի կառավարությունը մեր պաշտպանության նախարարությունը, ով խի տեղ չի հասե, ով եփ հա տեղ հասե, ուր ա գնացե, ինձ ծավում անպայման այդ ամբողջ այդ հարցերը դեռ շարաններա, կարող ենք շատ բան ենք տեսել, շատ բան գիտենք, բայց դա մեր խոսալունը չի, որովհետև մենք ռազմագետներ չենք, մենք ուղղակի նվիրյալներ ենք, որոնք որ երկար տարիներ երազանք ա եղել, որ ունենանք հզոր բանակ, խաղաղ երկինք, մեծացնենք մեր թոռներին, մեր երեխեքին այդ մեր հարուստ երկրի մեջ, ազատ երկրի մեջ, մեր ամբողջ չենք ափսոսում ոչ մի բան, մեր ոչ մի արածի համար։
Իսկ իշխանում է ճակատը, որտեղ որ մենք ընդրել ենք, գնացել ենք, մենք միշտ էլ մեր ընդրությունը մենա եղա։ Ոչ մեկ մեզ չի ստիպե։ Իսկ կան Սասունցի Դավիթը միշտ էլ մեզ ճանաչողները գիտեն, որտեղ որ ծանր մարտեր են եղել։ Մենք այնտեղ ենք լե արդեն։ Մեր համար տարբերություն չի եղել, մենք եկել ենք, այնտեղ ենք արդեն։ Ինչ կլինի, դա ցույց կտա։ Իսկ ձեզ հետ արցախցիներ եղել են։ Այո։ Ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև արդեն կարծես թե այս նորից սկսվեց արցախցի հայաստանցի այդ տարաբաժանումը եւ ինչու իրենք տղամարդիկ այնտեղ չէին, ինչու չէին կռվում, ինչու մենք պետք է գնանք։ Ձեզ հետ եղել են տեղաբնակներ։ Ուրեմն ասում ես, այդ սխալ հասկացողությունը, որ վերցնում են բաժանում եք արդեն արցախցի, հայաստանցի, չգիտեմ ես ին որտեղից ինչ։ Սխալ հասկացողությունը։ Մեր կողքից մարդն չեն նաև արցախցի, աբարանցի եւ ալենակացի եւ սպիտակցի տարածաշրջանից եղել են։ Իսկ ինչ վերաբերում է փախնողին, փախնողը ընդեղից էլ այլ է, ընդեղից էլ եղել եւ Եպե չէ, այդ սեպա, այդ բաժանումը։ Հա, չէ, ինչ միտք ունեմ։ Մի միջալոց առաջի հերթին արցախցիները մեղադրում էին իրանց արցախցի փախնողներին, ասում էին, «Էս երեխեքը խիպուտ ես քոշենի համար իրանց լեզվով»։ Լավ, վիրավորում էին իրանց փախնող արցախցիներին։ Տարբերություն չկա մեր համար։ Հիմա մեզ աբարանցի են ասում, ենք պիտի նեղանանք արցախցի, լեննականցի, սպիտակցի, կիրովականցի, դա մի մեր բոլորը մեր հայրենիքն է, մեր հողն է, մեր ջուրն է, բայց դա վիրավորական չի, որտեղից է։ Ես հպարտ եմ, որտեղից եմ։ Պաստորը, մեր զինվորը կատարել է իր առջև դրված խնդիրը, կամավորը արել, այդ դեպքում ինչ ունեցանք պատերազմի այս տարբերակ, այս ելքը, չէ՞ որ մենք հաղթելու էինք, հաղթում էինք, այդ տեղեկատվությունը մեզ տրվում էր, բոլորս ոգևորված էինք, թիկունքներ կանգնած։ Ինչու ունեցանք այս երկը, առանց մի կրակոցի տարածքներ ենք տալիս հիմա թուրքերին, որ բնականաբար եւ ձեզ համար է դա շատ ծանր։ Ուրեմն ասեմ, մի կոպիտ ասած, դավադ ժանացյան մեկ էլ փախի հետևանքներ դա, արդյունքում դա։ Դավադ ժանացյան մեկ էլ փախի։ Ես պատական չասեմ, որ թվականը չէ բավարարում։ Այս ելքով, որ այն ինչ թուրքը մեզանից ուզի տենց վերցնենք ու տանք։ Հաստատ մեր վարչապետը ստորագրեց մի համաձայնության տակ, որը դարձավ քննարկման առարկա եւ այսօր այդ դավաճանության տիտուլը պիտակը։ Ըստ ինձ վարչապետը ստորագրել է ընդամենը զինադատարի վերաբերյալ, զինադատարի հետ կապված առընչությամբ թուղթ է ստորագրել, որ ընդամենը կընկնի զինադատը։ Իսկ այդ հողերի տալը ես ինչը դրանք շատ վաղուց են այդ հողերը տվել։ Շատ վաղուց։ Իսկ վարչապետ կարող է չտալ։ Վարչապետի ոնց կարա չտար։ Վարչապետը ընդամենը կանխեց։ Այսօր մենք այսօրվա դրությամբ ունենք, չեմ կարա այդպես ռեալտիվ ասեմ, 5000 է թե 4000-ը ինչա։ Վարչապետը ընդամենը կանխեց, որ չունենանք, որ ասենք 4-5000-ը փոխեն, փոխարեն 40-50000 զո։ Իսկ ասում են կարող էր ավելի շուտ կանգնեցնել պատերազմը, 5 օր, 6 օր հետո շուտ ավելի շուտ Ռուսաստանին դիմել օկրության նպատակով, հանրությանն ասել, որ մեր ուժերը բավարար չեն։ Դե կարող էր անել, բայց դեռ այն սկզբնական շրջանում հույս ունեին, որ մենք հաղթելու ենք։ Հա, մենք էլ բոլորս էլ համոզված էինք, բայց այնտեղ այն ինչ որ տեղի էր ունում, ինչ որ կատարվում էր, դե բնականա մենք տեսնում ենք, կարող է իրանք դրանից տեղյակ չեն, բնականա իրանք էլ են տեղյակ։ Պարոն Մաթևոսյան, ինչպես եք տեսնում հետոն ինչ է լինելու։ Հիմա փաստորեն Արցախից մի փոքրիկ հատված է մնացել, բնակիչների մեծ մասը վերադառնում են, մյուսին չեն կարողանում դեր տեղավորել բնակիչներին։ Ըստ ինձ, իմ կարծիքին, եթե ուզում իմանալ, հիմա պատերազմը չվերջացած շարունակվում է, ես ընդամենը մեր ինքաներով եմ հետ վերադարձել։ Դուք էլի վերադառնալու եք ձեր դիրքերը։ Միանշանակ։ Այսինքն սա ընդհանրապես քաղաքական ինչ-որ խնդիրներ էր, որ
դեռ մեր տարածքները դուք հույս ունեք, որ մենք հետ ենք վերադառնում։ Ասենք թե այն շուտ թե ոչ այդ տարածքները հետ ենք վերադառնում։ Իսկ Շուշիի հետ կապված ինչ կասեք։ Կոպիտ ասած Շուշին ընդամենը վերցրել են մի քանի թուրքով։ Մի քանի թուրքով։ Ընդե շատ բաներ կա։ Ես այդ բանը հերակապով լսում եմ։ Եղնիկներ Զորամասից մի փոքր խումբ, պատկերացրեք մի 60-70 կիլոմետր հեռու գտնվող հատվածի մար եղնիկներ Զորամասից օգնական ուժ են ուղարկում, մի փոքրիկ խումբ։ Դե բնական այդ փոքրիկ խումբն էլ գնում հասնում ատեղ, որ դեսին ինչքան զինամթերք ու բան չի տարել իր այդ միասին։ Այն եղածը վերջանում եմ, հերակապով լսում եմ, որ բանը ականանետի սնայատ, հա, սնայատ դիմոցին ասում, որացրել է իրեն, հա, չունեն, վերջացին է, դե կապ եմ տալի, ասում եմ իմ մոտ իմ զինանություն։ Կա։ Հա, լիք, կա, մեծ քանակի կա, ուղարկենք թողասնի։ Այդ ու կապին տալի, ասում են ճարել ենք, ուղարկենք ընգնա։ Ուտեն շատ բաներ կարելի է թվարկել։ Իսկ փոքր քանակի այդ ինչ-որ մի խումբը, դե նրանցից որոշ մասն է զոհվան, ոչինչ չեն կարող անել։ Չեն կարող անել վերի նորից ուժերի անհավասար լինելու պատճառով։ Դե բնական, արդեն ուժ չկար ընդեղ, չնայած կարող են և պահպանել, պաշտպանել։ Որը չի արվել։ Էլի զոհեր կունենայինք։ Զոհեր սենց թենից ունենում էինք։ Բայց Շուշին կարող էինք պաշտպանել եւ։ Բնական է, պատերազմը։ Միանշանակ, ոչ թե մենակ Շուշին շատ-շատ տեղեր են, որ այդքան տեղ նահանջ։ Նահանջում են նայել բնականը առաջ գնալու։ Առաջ գնալու հրաման չեք ունեցել։ Առաջ գնալու համար համապատասխան ուժեր պետք որ առաջ գնային։ Հրաման ունենայիք։ Հրամանը հեշտ կապ չունի։ Եթե համապատասխան ուժ լներ, ինքնին չի գնա, քանի որ ուժերը արդեն անբավարարում զոհերը շատ են։ Սենց վերցնենք, ես օրինակներ կարող եմ բերել։ Ես տեղ եմ հասնում ամբողջ լինիայով մեկ իմ եղած ուժերը տեղաբախշում եմ, որը որ գործողությամբ պիտի մասնակցեմ, ստիպված տեղաբախշում են կատարում, բայց էլի դրանից հետո մի 3 անգամ ու ավել մեր կոմից հարձակումներ նախաձեռնուեց, մեր ուժերի կոմից, հենց կոնկրետ եղնիկներ հատվածում, 50 հոգով, 80 հոգով, այդքան փոքր թվականակով հարձակումներ են նախաձեռնուել, որ դեմն էլ կայնածեր հազարավոր, թիվը հաշիվ չկար նրանց, թե զինատեսակների տեսակով, թե կենդանի ուժի տեսակով։ Ու ամեն հարձակման ժամանակ այդ 50-80 հոգին կամ այդ 100 հոգին այնքան մեծ վնաս են պատճառել հակառակորդին, որ չափից։ Այսինքն հակառակորդի այդ տվյալների մասին, որ մենք ստանում ենք տեղեկատվություն, դա ճշմարտություն է, այդքան իրոք մենք վնաս ենք տալիս հակառակորդին։ Լիարժեք ճշմարտություն։ Լիարժեք ճշմարտություն։ Ուրեմն ամեն հարձակման դեպքում այդ տեղի ունեցած գործողությունների ժամանակ ճիշտ է, մեր կողմից էլ են զոհով վիրավորներ եղել, ունեցել են ասենք մի 3 վիրավորի, 4-5 բան զոհ կամ հակառակը անհամեմատ։ Իսկ թշնամու կողմից եղել է մի քանի 100-ներ։ Այսինքն այդ հերոսական պատմությունը հանգարցակի են բերել տղաները, հանգարցակի են բերել, պատրաստ չի եղել թշնամին այդ բանին, որ մենք այսքան ռումբակոծություններից հետո կփորձենք հարցակվենք նրանց վրա, կհերիքի մեր ոգին եւ ոչ, հա, որ մենք այստեղ sense մի հատ մտնենք թիկունք,
մտածելակերպ, հա, սենց վերցենք, նստած ենք պաշտպանական դիրքերում, հայներ հրետակոծումը, մեր կողմից էլ կորուստներ է լինում, դե պարզ արդեն ես որ նստեմ ստեղ, մենք գործողություն անեն, ու այդ գործողության արդյունքում մեծ վնասներ է պատճառում թշնամուն, մեր կողմից էլ այդ զոհերի վիրավորների թվաքանակը պակասում է։ Պարոն Մաթևոսյան, ասում եք նորից հետ եք վերադառնալու դիրքեր, հիմա փաստորեն ռուս խաղապահները, ժողովուրդը ետ է վերադառնում, ինչ-որ սահմաններ կա, որ բավականին հեռավորությունը թուրքերի հետ, այսպես ասեմ, մեր թշնամու հետ բավականին հատվածը փոքր է, ինչպես եք պատկերացնում այնտեղի ժողովրդի անվտանգությունը, ինչքանով կարող ենք երաշխավորել, որտեղ մեր թշնամին նենգ է, մենք գիտենք, որ նա ամեն րոպե կարող է և սադրանքների գնալ և ոտնձգություններ անել, ինչպես պետք է անվտանգությունը այդ բնակիչների կարողանանք ապահովել։ Ուրեմն այսպիսի կան տարածքներ, որը որ լիարժեք ռուսական զորքերի հսկողության տակ է, վերցնենք մի եղնիկների տարածաշրջանը, ուրեմն ընդամենը 25 կիլոմետր, 25-30 կիլոմետր մոտարապես, ռուսը իր զորքը տեղակայել է 30 կիլոմետր հետ դեպի Թիգունքում, բնական նա այդ ցավ ամբողջ հատվածը չի վերահսկում ու չի կարող այդտեղ անվտանգություն ապահովել, ուստի դրանից ելնելով մեր ամբողջ անվտանգությունը մեր զորքերն են ապահովում։ Ամեն դեպքում դուք Արցախի բնակիչներին հորդորում եք հետ վերադառնալ։ Միանշանակ, սենց թենես պետք է գնան իրանց տներ ու շարունակեն կյանքը, ապրեն, կառուցեն։ Իսկ ներ քաղաքական վիճակի մասին ինչ կասեք, ասում են Գերագույն Պարտված հրամանատարը չպետք է այսուհետ լինի իշխանության գլուխ, տանուլ տված այդ թիմը պետք է հեռանա, հրաժարականի պահանջը պարոն Փաշինյանի դրվում է և ցույցեր են կազմակերպում, ինչ կասեք այս ներքաղաքական իրավիճակի հետ կապված, ռազմական դրությունը դեռ ավարտված չէ։ Ուրեմն այդ պահանջ դնողները այսօր որ պահանջ են դրել այդ հրաժարական չգիտեմ դե ինչ, են մարտական գործողությունների ընթացքում ոչ թե այդ պահանջները տնեին, ստե քաղաքական ցույցեր անեին, այդ ցույցերը գային տեղափոխեին ընդեղ սահմանամերձ գոտում, առաջնագծում անեին, այդտեղ արդեն քանակն էլ բավարար էր, ամեն պարտված Գերագույն հրամանատար չէին ունենա, իսկ Գերագույն հրամանատարը չի պարտվել, այդ պարտվել է մեր ամբողջ ազգը, դա մեր ազգի խայտարագությունն էր, ուղղակի փրկել են 20-30 հազար մնացած են 2000-2001 թիվ, 2002 թիվ երիտասարդներին, որոնց այդ տարիքը թշնամին կդրեց, մենք մեր մասին չենք մտածել, ու ասեմ մեր զինվորը, մեր երեխեն այդ տարիքի թեկուզ, որ դաժե ինքը ծառայել է 6 ամիս, իրա հերիքել է, իրա դուխը, իրա ամեն ինչը կայնել է, իրոք կայնել է, չի վախեցել այդ երեխեն։ Հիմա կան, այստեղ մենք ոչ միայն կորուստներ ունենք մարտադաշտում, կորուստներ ունենք թեկուզ մեր զին տեխնիկայից, ահագին կորուստներ ունենք, ինչ որտեղ դուք տեսնում եք, որ ժողովրդի մեջ կա նաև հոգեբանական այդ անկումը, ինչ պետք է անենք, որպեսզի մի անգամ Աստված ոչ անի, ասենք մեր սահմաններում նորից լինի այդ անհանգիստ վիճակը, կարողանան մեր երիտասարդները նորից գնալ այդ սահմանը պաշտպանելու, որտեղ հիմա խոսում են արտագաղթի մասին, խոսում են ճանապարհները հենց բաց լինի տղա երեխաներին, հատկապես երկրից կհանեն, այս ամենը ինչ պետք է անել, որպեսզի այս խուճապային վիճակ չլինի։ Սենց վերցնենք 90 թվերից են
մեր ներսում նստած է, երկրի մասին մտածել է, այն հոգեբանություն ուստա, ամբողջը, սա գալիս է այդ հոգեբանությունից, թե մարդ մտածել է կերպիտ, նա ինչ հոգեբանության պատասխանատվել, ինչ է ինքը մտածում, մի քիչ առաջ ասած չեն, փախ է փախ. Այդ փախ է հոգեբանությունը, որ մարդկանց միջից դուրս գա, մտածեն երկրի մասին, այդ ժամանակ սա կանգնի իր տեղը. Հենց այդ գորացող, այդ ճչացողները, այդ որ այդպես գորում են, ճչում են, գերագույն հրամանատարի են մեղադրում, պաշտպանության նախարարի են մեղադրում, որևէ մեկը մի անգամ գոնե թեկուս ծանոթ չի տարածքին, հարցատվե, եթե ճակատը պահել են տղաները, այդ թուրքը ճակատով չի անցե, ծմակներով ո՞նց է եկե Շուշի հասե, սա որտեղից է դա եկե հասե, ու ընես տեղ ով է եկե, որ դրանց ոչնչացնել է ընդամենը, շատ մեծ ուժեր պետք չէր ընդեղ այդ ծակերը փակելու համար, չի հերիք է ուղղակի, ֆիզիկապես չի հերիք է զորքը, զորքը, հրամանատարությունը, ոգևորողը չի հերիք է, որտեղ որ հերիք էլ է, կայնել են, բոլորն էլ կայնել են, գոնե մենք մեզ իրավունք չենք վերապահել հանուն մեր զոհված ընկերների, այդ հողերը թողենք։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ինչ ունեք այս հարթակից մեր ժողովրդին հորդորելու, ասելու, քանի որ նրանք սպասում են այս պատմություններից, սպասում են, թե կամավորները կիջնեն դերքերից, ինչ կասեն, որտեղ շատ հարցեր ունի հանրությունը, որոնց պատասխան։ Մենք ունենք գերիներ, ունենք անհետ կորածներ, մենք տեսնում ենք, որ պաշտպանության նախարարության դիմաց ինչքան անհետ կորած երեխաների ծնողներ են հավաքվում, նույնիսկ ներքին օղակներում աշխատանքները այնպես չկազմակերպեցին, գործնորից հասավ վարչապետին, բայց էլի կան դժգոհություններ, ասում են աշխատանքները շատ դանդաղ են արվում, այս իրավիճակում որպես զինվորականներ։ Առաջ հերթին մեր ժողովուրդը չպետք է հուսահատվի, իսկ ձեր թվարկազները դրանք ամբողջ ժամանակի հարց են։ Իսկ պարոն Մաթևոսյան, չկա մտավախություն, որ ձյուն լինի եղանակային պայմանները վատանան այդ որոնողական աշխատանքներն էլ կարող են դադարեցնել։ Նման խնդիր ես չեմ տեսնում, որովհետև ձյունն էլ չի խանգարում, այդ անձրևն էլ չի խանգարում նման պայմաններում, այդ բոլորը տեղի կունենա այդ ոգին։ Այսինքն գտնում եք, որ բոլոր ուժերը ներդրված են, որպեսզի այդ անհետ կորածների և գերիների հետ վերադարձվի։ Այո, այո, ուրեմն մի իմ իշնելու օրերին, երբ ես առաջնագծից իշնում էի, Կարմիր Խաչի ներկայացուցիչներ ժամանեցին, դե մի խոսքով հետները պայմանավորվեցին, իրանք էլ փոխանցեցին Թուրքիայի պատրաստակամությունը, որ իրանք էլ են պատրաստ, Դիակների փոխանակման գործընթացը կատարվում։ Իմ աչքի առաջ այդ սա ամբողջ բանը ծեսը տեղի ունեցել է։ Ու հենց այդ նույն օրը Կարմիր Խաչի ներկայացուցիչների տվյալներով թուրքերը փոխանցել էին, որ 20 հատ մեր զոհվածներից, դիակներից 20 հատ բերել են մի տեղ, կարող է գնալ վերցրել, ենքամատե համաձայնության եկանք, որ մենք մեր կողմից գնալու ենք, իրանց տարածքից հանենք վերենք, իրանք էլ գալու են, մեր տարածքից հանենք վերենք, ես ուղղակի միջև ուզում բանանեմ, դե մի քննարկություններ կար, որ մեր մոտ իրանցից ավելի շատ դիակներ ունի, շատ դիակներ կար, նես դուս եկավ առաջի օրը ստացվեց այդ գործողությունը անելու համար, քանի որ մենք մտածեցինք, որ նրանք գան 200 հատ դիակ տանեն, մենք գնանք 20 հատ դիակ վերցնենք, դրանից ելով չհամաձայնեցինք, թող ասենք 20 հատը, 20-ը առանձնացնենք մի տեղ, թող իրանք գան իրանց 20-ը տանեն, մենք էլ մեր 20-ը բերենք։ Նույնիսկ այդպեսի բանակցություններ են եղել, եւ դուք կարողացաք այդ 20 մեր դիակները տեղափոխել եւ հանձնել
ամսի 20-21-ի դրությամբ այդ 20-ի դիակները արդեն դուրս բերված պետք է լիներ։ Իսկ պարոն Մաթևոսյան, վերջին հարցս, մեր գերիների հետ տեսնում ենք ինչպես են վերաբերվում, այդ չգիտեմ դրանց ինչպես ասեմ, բայց մենք էլ ունենք գերիներ, որոնց շոյում ենք, վիրավոր են, պահում ենք, խնամում ենք։ Մի ես օրինակը բերեմ, այն Արայիկը մեր տղաների հետ, այնտեղ թոքի գերուն է բերում, սովորական ասենք վերցել են, ոտցել վիրավորը, բան, վերցում բերեմ են, ու այդ բանը, այդ գերուն ստեղ Երևանում տեղափոխում են, ուտո Երևան, այդ գերուն վիրահատում են։ Կրակի գոտուց անում ենք վիրավորին, թուրք վիրավորին բերում ենք, որ հատել ուղարկում ենք Հայաստան բուժելու։ Նպատակը փոխանակումն է։ Դե նպատակը մի գերի էր, կարա ենք ընդեղ խպենք, բայց ինչու մա խպես մի։ Ամեն դեպքում նելի տարիները, դարերը ցույց են տալիս, որ հայը իր տեսակով չի փոխվում, բայց այն թուրք հասածը, որ մեր թշնամին է այսօր։ Պարոն Մաթևոսյան, տարբերվում ենք մենք դրանից։ Պարոն Սիմոնյան, այսինքն պետք է լավատես լինենք։ Այո, համբերություն մեր ժողովրդի։ Միանշանակ լավատես պետք է լինենք։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ գործ ունենք մի մարդի հետ, որ նա կարա հիմա մի բան խոսա, վաղը մի ուրիշ բան անի։ Սա թուրքն է, չմոռանանք։ Եվ մեզ այս հիմա, այս պահին պետք է լինի համբերատար, մենք էլ ունենք զոհված, անհետ կորածներ։ Ում շուրջը համախմբվեք։ Ում շուրջը, ազգի, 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 մեր ազգի շուրջ, մեր երկրի շուրջ պետք է համախմբվի, անկախ նրանից, թե ով է իշխանություն, կամ այսօր իշխանության հարց չի, որ դնենք իշխանության հարց, քննարկենք, դե ինչ է։ Կա, ունենք այսօր իշխանություն, նշանակում է իրանք ղեկավարում են, մենք էլ պետք է համախմբվենք, ունենք մտածենք մեր անելիքների մասին։ Նույնիսկ այս պարտված իշխանության շուրջ պետք է մենք համախմբվենք։ Ինչ պարտված իշխանություն։ Դե բոլոր ոլորտներում ունենք տապալում, ասում են, չկա սա, չկա նա եւ այլն։ Ինչ տապալում, մենք պարտված իշխանություն չունենք, մենք պարտված երկիր ունենք։ Ստե երկրի մասին է պետք խոսել, ոչ թե ինչ որ չգիտեմ ինչերի մասին։ Եթե մենք մեզ համարում ենք պարտված, որ մենք կրվել ենք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ։ Մենք պարտվել ենք ազգովի, մեր ազգը կրվել ենք, ոչ թե ինչ-որ 60 տարեկան բիձեքով կրվել ենք թուրքական սպեսնազի ադրբեջանական յաշմայի դեմ, ու այդքան էլ ջարդել ենք, եթե մենք մեզ համարում ենք պարտված, մենք պարտված ենք եղել 11 թվից, երբ որ այդ անիցյալ թուղթը 5+2 ստորագրվել է, թող ոչ մեկ էլ ստիս չասի, իմ ականջը չի լսե, իմ աչքը չի տեսե։ Դրա համար մենք թողենք թող իշխանությունները այսօր լուրջ մարմինները այդ ամեն ինչը իրանք այսօր այս պատերազմի այս ամբողջ անհաջողությունները, այս քննադատությունները, այս հիմարությունները, մարդիկ էլ կան, տեսել ենք, ովքեր են մտնում բանի շենքը, դրանց էլ լավ ենք ճանաչում, դրանք էլ ունեն պատասխան տալու, ոչ թե պատասխան ունեն տալու, մենք նրանց վախացնում ենք, այլ փախնողներ են դրանք, ցուցակներ կա, որ փախել են ճակատից, այսօր ըստեղ հերոս են։ Այդ ազգային ժողովը գրավելու փոխարեն գային դրանքի տարածները գրավել են, այդ ծմակները փագեին, որ թուրքը Շուշի չհասներ, ոչ թե ասեն Շուշիի մատույցներում ակռիվ արդեն հազարավոր զորքը մտցրել հասցրել այդքան կիլոմետրներ տեխնիկա։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւս մեկ անգամ նոյան տապանում հյուրընկալելու համար, ձեզ խաղաղ ծառայություն, քանի որ պատրաստվում եք նորից վերադառնալ ձեր մարտական դիրքերը, և չեք ուզում թողնել նաև ձեր մարտական ընկերների, մենք բոլորս եք գիտենք, որ Եղնիկներում հիմա մեր հրամանատար Կարեն Ջալալյանը քյոխը այնտեղ է, և այն պատմությունները, որ նրա շնորհի բավականին զինվորականներ են կա այսօր կենթանի ողջ և վերադառնում են իրենց ընտանիքները, այնպես որ հուսանք, որ այդպիսի տղաներ ավելի շատ կգտնվեն, մեր զոհերի քանակը քիչ կլինի, և խաղաղություն մեր սահմանների, և խոհեմություն մեր ժողովրդին։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ, հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ նոյան տապանի տաղավարում հյուրընկալել ենք Սասուցի Դավիթ Աշխարազոր գնդի հրամանատար Սամվել Մաթևոսյանին և գնդի հրամանատարի տեղակալ Արայիկ Սիմոնյանին։
Մնացեք խաղաղությամբ։ Մենք էլ շնորհակալ ենք հրավերի համար։ Շնորհակալ հրավերի համար, համբերություն մեր ժողովրդին, բոլորին, բոլորիս տներներ կա այդ ցավը։